Այո, շատ մարդիկ, այո, գնում են, որ վարչապետին տեսնեն, նամակ փոխանցեն, ինչ որ բան ասեն, անընդհատ եւ դուրս են գալ։ Այո, լինում են մարդիկ, մարդիկ էլ կան, առիթը օգտագործում են, ինչ վատ բան է երկրի վարչապետի հետ գնալ եկեղեցի եւ աղոթել։ Դե հենց ասում եմ, նոր մշակույթ բերվեց, նոր մշակույթ բերվեց պատարագներին մասնակցելու։ Այսքան մարդ երբ էր Հայաստանի Հանրապետությունում պատարագներին մասնակցել։ Հիմա այս քանակությամբ Չէ, եթե դուք պատարագ չեք Հարգելիս, հարգելիս, ուրեմն կբացես, ուրեմն հա, եղել են, ամեն ինչ էլ եղել է, ուրեմն կբացես իմ Facebook-յան էջը, իմ Facebook-յան էջը կբացես, կնայես 5 տարի, 3 տարի առաջվա իմ պատարագի մասնակցության լուսանկարները իմ ծնկաչոք նաև լուսանկար, բանում անչա, ես եղել եմ պատարագի։ Մատուռում գնացել եք փոքր Է կարող է դու էլ, ասա լավա չես ասում, կարող է նաև դու չես եղել, կարող է ստիպողաբար են տարել։ Գյուղում կամ չգիտեմ, Ես գյուղում չեմ եղել, ես գյուղում չեմ եղել, մեծ պատարագի եմ մասնակցել Կոնդի եկեղեցում մի քանի անգամ, իմ ամենասիրած Մարիամ Աստվածածնի Մարաշի եկեղեցում եմ պատարագի մասնակցել, որտեղ շատ քիչ մարդ կար, բացի հիմնական մի քանի եկեղեցուց պատարագների մասնակցությունը նենց չի, չէ՞ որ Հայաստանի Հանրապետությունում տենց համատարած ա եղել։ Մի խումբ մարդիկ, լավ մարդիկ, շատ սիրված, շատ հարգված մարդիկ մշտապես գնացել են, բայց սրա մասին ոչ խոսակցություն։ Եղել են, որտի տեղ չի եղել։ Բայց օրինակ, ես Կուղարկես քո կուղարկես քո նկարները, արի սենց անենք, ես քեզ ուղարկում եմ, ես քեզ ուղարկում եմ, ինձ կողքից էին նկարել, ես չեմ լուսանկարել։ Ես քեզ կուղարկեմ, ես վիդեոներ եմ արել, վիդեոներ եմ արել, բա մարդը որ գնում է, ուզում է կիսվի այդ բանով, եթե դու տենց գնացել ես, պարփակվել ես քո մեջ, սա մի վերածի իմ ու քո անձնական զրույցի, ես չեմ գալու քո մոտ հարցազրույցի։ Հավատացյալների կռիվ է, լուրջ ես ասում։ Ես հավատացյալ եմ։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։